Պան Սաֆարյան, խնդրում եմ անդրադառնալ հարցին, թե արդյոք Շուշին հայկական քաղաք է եղել, թե ոչ, որովհետև վերջերս ազգային ժողովի ամբիոնից վարչապետի արած պնդումը, հարցադրումը, թե արդյոք Շուշին հայկական քաղաք է, թե ոչ, շատ այսպես հակասական տրամադրություններ ստեղծեց, ոմանք ասացին, թե խոսքը կոնտեքստից կտրված է, ոմանք զարմացան ուղղակի հարցադրումից, ձեր տեսակետը, հա, պատմությունը ինչ է ասում։ Շնորհակալություն հրավերի համար։ Վերջերս զանգվածային լրատվամիջոցներով եւ առավել եւս ազգային ժողովում մեր հերթական ազգային ժողովի հերթական նիստերից մեկի ժամանակ վարչապետի այն հայտարարությունը, որ Շուշին եղել է 90%-ով ադրբեջանական քաղաք, սա ես համարում եմ, կասեմ, կամ անիրազեկության, կամ այսպես ասած միտումնավոր կերպով փաստերը խեղաթուրելու հետևանք։ Առավել եւս, որ մի մտայնություն է այսօր մեզ շրջապատում, տիրում մեր հասարակության մեջ, որ մենք չենք կարողանում մեր պատմությունը եւ մեր փառահեղ անցյալը ճիշտ ներկայացնել։ Ինչի մասին է խոսում դա։ Առհասարակ ոչ միայն Շուշիի մասին, ես ուզում եմ մի քանի խոսք ասել քաղաքական անգրագիտության եւ անիրազեկության մասին։ Դու գիտեք, որ 2 տարի առաջ էլի եղավ այդպիսի բաներ կապված ռուսական մամուլում Նժդեհի հետ կապված, Նժդեհի անձի հետ կապված բարձրացված Վայնասունի հետ, երբ Նժդեհին փորձում էին ներկայացնել որպես ֆաշիզմի հետ գործակցած, ֆաշիզմի կամակատար մի ազնվորություն, ասինքն մեր ազգային հպարտությունը, մեր ազգային գաղափարախոսության հիմնադիրներից մեկին ներկայացնել սև ակնոցներով։ Նույնիսկ Նժդեհին մեր վարչապետը, Հայաստանի վարչապետը նույնիսկ ներկայացրեց որպես Սարդարապատի ճակատամարտի մասնակից, անիշ դրա կարիքը չկար։ Նժդեհը եղել է Ղարակլիսայի ճակատամարտի մեր պաշտպանության կերտողներից մեկը։ Նույնիսկ ի զավեշտալի վիճակում են հայտնում, երբ որ կառավարության նիստում Թումանյանի եւ Կամնարդոսի, թե ինչպես եղավ մի կտոր Շաքարամանից պակասեց մի կտոր շաքար պատմվածքը ներկայացնել Թումանյանի հեղինակությամբ, սրանք պետք չեն, որովհետև սրանք առաջ են բերում խորը մտահոգություն հասարակության մեջ, առավել եւս, որ գիտեք ինչ, չեմ ուզում ամենևի մտնեմ քաղաքական դաշտ, բայց հարյուրավոր միլիոններով դրամներ են ծախսում պարգևատրումների համար, կարելի էր ծախսել մի քանի կոպեկ եւ ունենալ մի բանիմաց կարգին խորհրդական, որը ցանկացած հարց ներկայացնի գիտականորեն եւ փաստարկված, գիտականորեն հիմնավորված եւ փաստարկված, կամ ինչի է նման հայերենական երկրորդ աշխարհամարտում մեր տարած փայլուն հաղթանակները ներկայացնել շատ ճիղճիմ ձևով, առանց փաստերի, առանց մեր զոհերի եւ մասնակիցների իրական քանակը 100 պատշաճի ներկայացնելով։ Սա է, որ առաջ է բերում լուրջ մտահոգություն։ Գալով Շուշին, ես պիտի ասեմ, որ Շուշին եղել է մեր հպարտության գագաթնակետի գագաթնակետի վրա գտնվող, այսօր էլ այդպես այն գտնվում է։ Բավական է ասել, որ հայ ժողովրդի բնորանուն իր մշակութային անցյալով, իր ազգային ավանդույթներով Շուշիի հետ վանից բացի, կարսից բացի ոչ մի քաղաք չի կարող համատվել։ Շուշին եղել է արևելյան Հայաստանի ընդգծված մշակութային կենտրոնը։ Շուշին ուղիղ մեկ դար 1820-ական թվականներից մինչև 1920 թվականի Շուշիի հրդեհը, Շուշին չի ունեցել ոչ մի, այսպես ասած, հավասարազոր քաղաք հայ մշակույթի զարգացման տեսանկյունից։ Շուշիի մասին առաջին հիշատակությունները դեռևս գալիս են 9-րդ դարից։ Շուշիի այդ բնակավայրը, որտեղ հիմա գտնում է Շուշի քաղաքը, նախկինում հայտնի է եղել կամ քարագլուխ, կամ շիկաքար, կամ քարագլխի սղնախ, կամ շիկաքարի սղնախ, կամ Շուշի սղնախ, կամ Շուշի քար, կամ հան անունով։ 9-րդ դարում Շուշի Բագրատունյաց իշխան Սալ Սմբատյանը իր զորքով հերոսական մարտեր է մղում արաբ ասպատակիչների դեմ եւ փրկում քաղաքի եւ փրկում ավանի բնակիչներին գերեվարումից։ Այնուհետեւ 18-րդ դարի սկզբին հայաստագրական շարժման ռահվիրա ավան Յուզբաշին իր զորքով դաշնակցում է Պետրոս Մեծին
պարսկական արշավանքի ժամանակ 1720-ական թվականներին եւ հենց ավան յուզբաշու ժամանակ է սկսվում Շուշիի Բերդի եւ Շուշիի Պարսպի շինարարությունը, որը 1752 թվականին Մելիք Շահնազար բն դաշնակցելով Սարիջալու թուրքալեզու պարսկական ցեղի առաջնորդ Փանախանի հետ 1752 թվականին նրան հրավիրում է Շուշի եւ Բերդի բանալիները հանձնում են նրան, փորձելով ծնկի բերել այս ճանապարհով դավադիր կերպով ծնկի բերել Արցախի 4 մելիքությունների անկախ մելիքներին, եւ մասամբ դա նրան հաջողվում է։ Այնուհետեւ 1795 թվականին Շուշին ենթարկում են նոր ասպատակության եւ արշավանքի պարսկական զորքերի կողմից աղա Մամաթխանի գլխավորությամբ, բայց կար ժամանակում Շուշին վերականգնում է իր ուրեմն դիրքը։ Շուշի հայ բնակչությունը կամ Շուշի հայկական թաղամասը գտնվում է քաղաքի վերնամասում։ Շուշի հայ թաղամասը ուներ 3 Շուշի հայ բնակչության տարածքը բաղկացած էր հիմնականում 3 թաղամասից՝ Ագոլեցոց, Ղազանչեցոց եւ Մեղրեցոց։ 1806 եւ 1812 թվականների եւ 1826-28 թվականների ռուս-պարսկական պատերազմի ժամանակ Շուշի հայ բնակչությունը ակտիվորեն մասնակցել է ռուսական բանակների կազմում արևելյան Հայաստանի ազատագրման գործընթացին։ Դեռևս 1813 թվականին Ղարաբաղի Իբրահիմ խանը Գուլիստանի Շահումյանի Գուլիստան ավանում հոկտեմբերի 23-ին կնքված պայմանագրով ընդունում է ռուսական հպատակություն եւ Շուշին անցնում է ռուսական գերիշխանության ներքո։ 1826-28 թվականին ավելի քան 2000 Բերդի բնակիչներ հերոսաբար մարտնչում են ամրոցում եւ ջախջախիչ պարտության մատնում ռուսական պարսկական 60 հազարանոց բանակին Աբաս Թագաժանանք Աբաս Միրզայի գլխավորությամբ, եւ դրա անում է Շուշիի բնակչությունը ռուսական բանակների հետ ռուսական զորքերի հետ համատեղ։ 1828 թվականի Գուլիստանի Թուրքմենչայի փետրվարի 10-ին կնքված Թուրքմեստանի պայմանագրի ծամիջապես հետո Շուշին սկսում է իր վերածնունդը։ Բավական է ասել, որ եթե 19-րդ դարի 30-ական թվականների Շուշիի բնակչությունը տատանվում էր 8000-ի սահմաններում, հայ բնակչության մասին է խոսքը, 1860-ական թվականներին 12760, ապա 1858 թվականի մարտահրավերի տվյալներով 39000, իսկ 1920 թվականին Շուշիի բնակչությունը անցնում էր 50000-ը։ Միշտ էլ Շուշին իր բնակչությամբ, իր բնակչության հայ ժողովրդի հայ բնակչությամբ միշտ էլ ունեցել է բացարձակ մեծամասնություն 65-70%։ Սակայն Շուշիի պատմությունը մթագնում է դարասկզբի իր 2 կոտորածներով եւ հրդեհներով։ 1905-6 թվականի հայ թատերական ընդհարումների ժամանակ ավերածությունների եւ հրդեհի ու կոտորածների զոհ է դառնում ավելի քան 400 հայ ընտանիք և գրեթե 3000 հայ բնակիչ բնաջնջվում է, իսկ 1920 թվականի մարտի 23-24-ի ասև օրը հրդեհում է քաղաքը ամբողջովին, և այդ հրդեհին նաև ուղեկցում է ուժեղ քամին ծայր առած։ Շուշիի մտնում 10000-անոց թուրքական զորքը Այունարբու 2 փաշաների, Խալիլ եւ Նուրի փաշաների ղեկավարությամբ եւ ամբողջովին սրի քաշում հայ բնակչությանը։ Սրի քաշում շուրջ 30000 հայ։ Ամբողջովին ավերվում է քաղաքի հայկական թաղամասերը։ Ավերվում են հայկական եկեղեցիները։ Շուշիի բնակչությունը բռնում է գաղթի ճանապարհը՝ Մազապուրց կոտորածից, ջարդից Մազապուրց հայ բնակչությունը ընտրում է բնակավայր Միջին Ասիայում, Հյուսիսային Կովկասում եւ Հայաստանում, ինչու՞ չի նաեւ Վրաստանում։ Այսպիսով ավարտվում է 1920 թվականին մի փառահեղ պատմություն ունեցող Շուշի քաղաքի հերոսական անցյալի առաջին էտապը։ 1921 թվականին բոլորս գիտենք, որ մարզը անցնում է Ադրբեջանին, 23 թվականին ստեղծում է Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզը, սա է, որ Ադրբեջանը շարունակելով իր նախորդների երիտ թուրքերի հայաջինչ քաղաքականությունը կարողանում է 20-րդ դարի 80-ական թվականների
ապօրինի կերպով բռնի ադրբեջանցի բնակիչներ ներգաղթելով շուշիի բնակչությունը ադրբեջանցի հասցնելով 10,000-ի ընդամենը 2,000 հայ բնակչության դիմաց 1952 թվականի մայիսի 8-ին բացվում է մի նոր դարաշրջան շուշիի հայ ժողովրդի պատմության համար եւ շուշի քաղաքի պատմության համար շուշին ազատագրվում է ազերիներից եւ մինչեւ նոյեմբերի 9-10 շուշին ունենում է իր փառահեղ անցյալը հերոսների արիամբ եւ անմարս խրանքներով անթիվ հերոսական սխրանքներով սխրանքների շնորհիվ շուշին վերստին փայլում է իր մշակութային վերածնունդով չեմ ուզում վերջացնում եմ եւս մի քանի նախադասություն ուզում եմ ասեմ շուշի հերոսական անցյալի եւ իր զավակների մասին 1958 թվականին մոսկվայում տպագրված խորհրդային top 20 գիտնականների ինքնակենսագրական հանրագիտարանում 5 հոգին ազգությամբ հայեր էին եւ ծննդով շուշեցիններ դրանք են ալիխանով եղբայրները ֆիզիկոսներ աշխարհահարչակ սելեկցիոներ բուսաբան արմեն թախտաջանը հայտնի քիմիկոս կնունյանցը եւ ԽՍՀՄ ցանր արտնաբերության ժողովում ԽՍՀՄ ռազմական արտնաբերության հայր իվան թևոսյանը շուշին ունեցել է փառահեղ ճարտարապետների եւ քանդակագործների մի հրաշալի փաղանք հանձինս ռաֆայել իսրայելյանի հանձինս գյուրջանի հանձինս սամվել սաֆարյանի եւ երվանդ քոչարի շուշում է ծնվել նաեւ մեր մեծագույն օտաչու խորտայմիության կրկնակի հերոս Նելսոն Ստեփանյան, ինչպես նաև մեծանուն թատերական գործիչ Վաղարշ Վաղարշյանը եւ ԽՍՀՄ մեծ թատրոնի ղեկավար Ալեքսանդր Մելիք-Փաշաևը։ Սա է, որ շուտով ամբողջ աշխարհին մենք իլուր պիտի ներկայացնենք Շուշիի հերոսական անցյալի նրա բուն պատմության մասին, այլ կերպ մտածելով Շուշիի մասին մենք ջուր ենք լցնում մեր թշնամիների ջրաղացին, մենք նենգափոխում ենք պատմությունը։ Կարծես թե միտումնավոր եւ կանաչ ճանապարհ ենք բացում մեր ոսոխների եւ մեր թշնամիների հերոս գնացող նպատակների եւ ուրեմն ճանապարհների համար։ Պարոն Սաֆարյան, խնդրում եմ անդրադառնալ հարցին, թե որն էր ի վերջո այս պարտության պատճառը ըստ ձեզ, ինչ բացթողումներ ունեցանք մենք դիվանագիտության մեջ մեր շեշտադրումների մեջ ի՞նչն էր հետահայաց այս վարտության պատճառը։ Երբ որ հետահայաց մենք տեսնում ենք, թե ինչ է կատարվել, առաջին հերթին ես պիտի խոսեմ նաև մեր քաղաքական անգրագիտության եւ մեր քաղաքագիտական անգրագիտության եւ մեր քաղաքական անիրազեկության մասին։ Այն ինչ որ մենք կատարեցինք 1988-94 թվականներին, մեր արիամբ, մեր հերոսական, մեր հերոս որդիների հիրավի անզուգական սխրանքներով, բազմաթիվ կորուստներով, գերիններով, անհայտ կորածներով եւ ամրագրեցինք մեր հաղթանակը, ոչ թե ամրագրեցինք մեր հաղթանակը, այլ վերականգնեցինք պատմական ճշմարտությունը, այն որ Արցախը դա բնիկ հայկական բնորան է եւ Արցախի ժողովուրդը դարեր ի վեր ապրել է այդտեղ եւ պիտի ապրի։ Սա է, որ մենք չկարողացանք ամբողջ աշխարհին ներկայացնել մեր հաղթանակների իսկական էությունը, եւ մեր դիվանագիտությունը այդտեղ կրեց խայտառակ պարտություն։ Գիտեք ինչ կա։ Սկսած 1992 թվականներից ես առիթ եմ ունեցել ասելու, հիմա ուզում եմ ավելի հզոր կերպով շեշտեմ, մենք դիվանագիտական աշխատանքի ենք նշանակել մեր դիվանագիտական ավանգարդում խնամի ծանոթ բարեկամ սկզբունքով մարդկանց։ Եվ այսպիսի մտայնությամբ յուրայինին մի լավ գործի դնելու արատավոր պրակտիկայով։ Սա է, որ առաջ է բերել լուրջ տագնապներ, որ առաջ է բերել մեր դիվանագիտական մտքի ձախողում, խայտառակ պարտություն, ինչպես ասում են մեր դիպլոմատիկ brain child-ը, մեր դիվանագիտության արգասիքը դարձավ նոյեմբերի 9-ի եւ 10-ի խայտառակ այդ հրեշավոր չարագործ, չարագուշ պայմանագիրը երրակողմ։ Մեր պարտության պատճառները մենք պիտի փնտրենք սրանց մեջ։ Մեր դիվանագիտության ձախողումները գալիս են դեռևս 1990-ական թվականներից, երբ հրապարակ նետվեց մի կեղծ օրակարգ, fake agenda։ Իբր հարցին, Արցախի խնդրի խաղակարգավորման հարցին
մասնագիտորեն, փորձագիտական տեսանկյունից տիրապետում են 6 հոգի։ Չեմ ուզում կրկնեմ, և բանից պարզվում է, որ տասնամյակներ շարունակ մեր դիվանագիտությունը տարված է եղել ընդամենը մանիպուլյացիոն քաղաքականությամբ։ Հեռու է պահել մեր բանակցությունների բուն էությունը մեր ժողովրդից։ Եվ պիտի ասեմ, որ այո, այդ 6 հոգին հստակ գիտեին, որ բանակցությունների առարկան միշտ սեղանին դրված է եղել 7 շրջանների հանձնելը, Ադրբեջանին մեր արիամբ ազատագրված տարածքները, 7 շրջանները, Կովսականից, Զանգելանից մինչև Քարվաճար, պետք է հանձնեն Ադրբեջանին։ Եվ սա է եղել պատճառը, որ միշտ թաքնված են պահել։ Եվ հիմա վստահաբար ես ասում եմ, որ սկսած 1954 թվականից մինչև նոյեմբերի 10-ը մեր դիվանագիտության մեջ տարածված է եղել այդ մանիպուլյատիվ մոտեցումը, այսինքն այդ բանակցությունները կրել են զուտ պատրանքային բնույթ, այնինչ նորից եմ կրկնում, միշտ հրապարակի վրա է եղել 7 շրջանների հանձնելը Ադրբեջանին, սա է, որ միշտ մեզնից թաքցրել են մեր պետական այրերը, մեր երկրի նախագահները բոլոր, և նաև մեր ղեկավարությունը ներկայից, որ մեզնից միշտ թաքցրել են, որ գիտեք ինչ կա, սա պիտի լինի Հայաստանի Ղարաբաղի կարգավիճակ, բան եւ այլ եւ այլ, այնինչ այն գլխից արդեն որոշված է եղել։ Մենք 1920 թվականից մինչև 2020 թվականը Լարելյան համաձայնությամբ եւ մեր թողտվությամբ Ադրբեջանին եւ Թուրքիային զիջեցինք գրեթե 20 հայկական շրջաններ։ Այսօր նաեւ Լեռնային Ղարաբաղի կամ ավելի ճիշտ Արցախի Հանրապետության այն շրջանները, որոնք բռնազավթված եւ օկուպացված են ադրբեջանա-թուրքական զորքերի կողմից։ Մենք նաեւ չկարողացանք դիվանագիտական ճանապարհով ամբողջ աշխարհին ապացուցել ազգերի ինքնորոշման, ոչ միայն ազգերի ինքնորոշման իրավունքի գերակայությունը, այլ նաեւ պատմական տարածքներում մեր ապրելու բազմադարյան իրավունքի բուն էությունը։ Մենք չկարողացանք մեր հաղթանակների հիմքում դնել մեր ապրելու իրավունքը, մենք չկարողացանք մեր հաղթանակների հիմքում դնելու մեր պատմական Հայաստանի մի քանի անգամ թուրքերի և ազերիների կողմից ցեղասպանության ենթարկելու հանգամանքը, և այսօր էլ նույն ձևով սա շարունակվում է։ Գալով նոյեմբերի 9-ի և 10-ի այս չարագուշ պայմանագրին, երրակողմ այս հանցավոր գործարքին Ռուսաստանի, Թուրքիայի և Ադրբեջանի կողմից, ինչու չէ նաև նրան ստիպողաբար Հայաստանը, որը մասնակցել է, ես պիտի ասեմ, որ սա ինձ հիշեցնում է 1921 թվականին կնքված առանց Հայաստանի մասնակցության Մոսկվայի պայմանագրի, խայտառակ պայմանագրի, այնուհետև այսպես ասած ձևեր թափած, պատրանք տված, թե իբր Հայաստանը ևս մասնակցել է, դա վավերացվեց Կարսի պայմանագրով 1921 թվականի հոկտեմբերին։ Ես համարում եմ Լենին Աթաթուրք Նանիմանով պայմանագրի վերածնունդ, այլապես սա չի կարող այլ կերպ գնահատվել։ Խաղապահների տեղակայումը կամ դիսլոկացիան Արցախի տարածքում և Քաշաթաղի միջանցքում ես սա համարում եմ 11-րդ կարմիր բանակի գործողություններ, սկսած 1920 թվականի հուլիսից մինչև 21 թվականի հուլիսը, այլ կերպ ես անվանել սա չեմ կարող։ Ավելին ասեմ, վերջերս տեղ ունեցած Միացյալ Նահանգների ընտրություններում նախագահական, երբ այդ մեծ խերկատակը պատմության հեռացվեց քաղաքական թատերաբեմից Թրամփը, և Միացյալ Նահանգների նոր վարչակազմը նախագահ Բայդենի ղեկավարությամբ արդեն ցույց է տվել իր առաջին արձագանքները, մեսիջները, և կարծում եմ նա իր ազդու խոսքը պիտի ասի տարածաշրջանում, որովհետև Ռուսաստանը արհամարել է եռանախագահող երկրների բանակցությունների ֆորմատը, եռանախագահող երկրների համամասնության իրավունքը այս տարածաշրջանում, և քանի որ Պուտինը ցանկանում էր ամեն գնով իր գրպանում պահել
գազի եւ նավթի, ադրբեջանական գազի եւ նավթի բանալին շուտապուկ կերպով ստիպեց Հայաստանին դավադրաբար ստորագրել այս խայտառակ փաստաթուղթը։ Այս պատերազմը ես դա համարում եմ, ոչ ես եմ համարում, այլ ես ունեմ մի լավ ընկեր, գործարար ընկեր, մեր համախոհներից Կարեմ Մկրչյանը, որ անվանեց արտոնված պատերազմ։ Այսինքն անգլերեն դա ասում են empower war, authorized war, այսինքն պատերազմ, որը նպատակ ուներ հեռուն գնացող շահեր, արտոնված էր եւ ելքը, եւ պատերազմն էր արտոնված, եւ պատերազմի ելքն էր արտոնված, քանի որ ինչ է նշանակում թուրքական զորքերի ներկայություն, թուրքական բանակի գլխավոր շտաբի մասնագետների արկայություն ադրբեջանական բանակի գլխավոր շտաբում, ինչ է նշանակում իսրայելական զենքի այսպիսի ճոխ առատություն պատերազմի ժամանակ, կամ ինչ է նշանակում Ռուսաստանի այսպիսի պահվածք իր ռազմավարական գործընկերոջ դարավոր դաշնակցի հանդեպ։ Սա արտոնված պատերազմներ, նորից եմ կրկնում, սա ուներ հեռուն գնացող նպատակներ, զուտ այն պատճառով, որպեսզի Ադրբեջանին Ռուսաստանը տեսնի եւ յատմի կազմում եւ հապկի կազմում, բացի դրանից սա նաեւ նպատակ ուներ Թուրքիային քաշել իր կողմը համաշխարհային քաղաքականության այս նոր կիզակետում, հակամարտությունների այս նոր կիզակետում, որը դարձավ Արցախը այս պատերազմի ժամանակ, եւ ինչու՞ չի նաեւ Հայաստանը։ Սա է, որ մեզ ստիպում է ասել, որ Հայաստանը պիտի անպայման փնտրի նոր դաշնակիցներ, որովհետեւ Ռուսաստանի, տեսեք, հասարակ բան է, ընդամենը մեկ դեպ պատմեմ, արտաքին գործերի նախարար Լավրովը Ռուսաստանի Դաշնության եւ արտաքին հետախուզության ղեկավար Նարիշկինը հայտարարեցին, որ Արցախի ժողովուրդը, այդ հերոսական ժողովուրդը կռվում է ավելի քան 3000 վարձկանների եւ միջազգային հաբեկիչների զորքի դեմ, եւ դրանից անմիջապես հետո փոխանակ դրանց հանդեպ կատարվի ոչնչացվող գործողություններ բանակի կողմից, Պուտինը անթաքույց հպարտությամբ սեղմում է ինչպես Ալիևը, այնպես էլ Էրդողանի ձեռքը։ Եվ ինչի մասին է խոսքը սա։ Մի ժողովուրդ, որը ավելի մեծ ավանդ ունի միջազգային ահաբեկչությամբ եւ արձու մարդասպանների դեմ պայքարում, Ռուսաստանի Դաշնության նախագահ անթաքույց հպարտությամբ ողջունում է այս, ուրեմն, չարագործների ձեռքը։ Սա է, որ նորից ինձ բերում է այն համոզմանը, որ դարձյալ իմ ընկերոջ Մկրչյանի ասելով, որ այս պատերազմում, ոչ միայն այս պատերազմում, այլ առհասարակ Ռուսաստանի Դաշնության պայքարը միջազգային ահաբեկչության եւ մվարձու մարդասպանների դեմ կրում է լոկ իմիտացիոն բնույթ, կրում է լոկ պատրանքային բնույթ, եւ սա է մեզ ստիպում ասելու, որ մենք անպայման պիտի դիմենք եւ Ֆրանսիային եւ Միացյալ Նահանգների վարչակազմին, նոր վարչակազմին, եւ երանախագահող խմբի եւ երանախագահող երկրների ղեկավարությանը, եւ շտապույտ կերպով պահանջելով, որ Ռուսաստանը ներկայացնի իր առաքելության, առաքելության հաշվետվությունը, mission statement-ը, այլապես Ռուսաստանը այստեղ կգործի սանձարձակ կերպով, ինչպես որ այժմ անում է, անտեսելով մի ողջ պետության, նկատի ունեմ Հայաստանի եւ մի ողջ ժողովրդի, այդում Ռուսաստանում բնակվող գրեթե ավելի քան 3 միլիոն հայ ժողովրդի պետական եւ ազգային շահերը, եւ դրա համար մենք անպայման պիտի որոնենք նոր դաշնակիցներ, առավել եւս, որ հեռու չի այն օրը, որ շուտով Թուրքիան կկնքի իր մահկանացուն, թուրքական կայսրությունը գտնվում է մոտալուտ Վախճանի նախորյակին, իսկ առանց Թուրքիայի, առանց Ռուսաստանի, ես ձեզ համոզված եւ վստահաբար ասում եմ, որ Ադրբեջանը ինչքան հզոր բանակ էլ ունենան, նրանք կլինեն դարձյալ նույն ոչխարների հոտը, իսկ իրենց ղեկավար Ալիևն էլ կմնան նույն մեծ ոչխարը։ Սա է, որ մեզ ստիպում է ասել, որ մենք պիտի արագացնենք մեր ռազմավարական ծրագրի մշակումը, խելամիտ եւ բազմավեկտոր։ Հայ ժողովրդի մեջ կարծրացած է այն մտայնությունը, որ Ռուսաստանը մեր ժողովրդի ճակատագրում խաղացել է մեծ դեր։
Ամենևին էլ չժխտելու պատմական այս ճշմարտությունը, պիտի ասեմ, որ դեռևս խորհրդային շրջանում մենք ունեցել ենք գիտնականների մի մեծ քանակ ակադեմիկոս Աշոտ Հովանեսյանի գլխավորությամբ, Զավեն Գրիգորյան, Վարդան Պարսամյան, Ջոն Կիրակոսյան, որոնք Հայաստանի և Ռուսաստանի դարավոր բարեկամությունը համարել են չարյած փոքրագույն։ Ամենևին էլ չժխտելով Ռուսաստանի դրական դերը այս տարածաշրջանում, սակայն նոյեմբերի 9-ի և 10-ի գործարքը այս չարագուշ պայմանագիրը, կամ ինչպես ասում են այս sinister plot-ը, չի կարող պատի բերել Ռուսաստանին։ Ռուսաստանը պետք է անպայման հստակեցնի իր արտաքին քաղաքականության տրենդը, հատկապես այս տարածաշրջանում և Հայաստանի հանդեպ իր ռազմավարական գործընկերոջ պարտավորությունները անպայման պիտի արտահայտի հետևյալ բաց տեքստով Արցախի հանդեպ. Առաջինը, Արցախի կարգավիճակի հստակեցումը և Արցախի ճանաչումը միավորված ազգերի կազմակերպության կողմից, նաև Հայաստանի կողմից Արցախի հանրապետության ճանաչումը, Արցախի տարածքի օկուպացված լինելու հանգամանքը և բռնազավթված տարածքներից անմիջապես օկուպացիոն զորքերի դուրս հանելը, երրորդը, ուրեմն էթնիկ բնակչության հանդեպ կատարված էթնիկական զտումը և բնաջնջումը և դրա դատապարտումը, ինչպես միջազգային ատյաններում, այնպես էլ եռանախագահող երկրների կառավարությունների կողմից, ՀԱԳ-ի միջազգային դատարանի և մարդու իրավունքների եվրոպական դատարանում փախստականների շուտափույթ վերադարձը և Հադրութի շրջան և գրաված գյուղեր, ինչու չի նաև Շահումյանի շրջան և Գետաշենի շրջան, և ամենակարևորը պետք է դրվի փոխհատուցման խնդիրը և երկու ոճրագործների պատասխանատվության հարցը պետք է բարձրացվի անպայման ՀԱԳ-ի դատարանում, և Ալիևը և Էրդողանը պիտի պատասխան տան որպես ռազմական հանցագործներ, և ամենակարևորը ես ասում եմ, պիտի շուտափույթ կերպով մեր ժողովուրդը լծի, պիտի թոթափի այս ցանր լուծը, այլապես նորից եմ կրկնում, Ռուսաստանի քաղաքականությունը և Ռուսաստանի արարքը և աշչարագուշ պայմանագիրը կլնի ուղիղ մեկ դար անց Լենին Աթաթուրք Նարիմանով չարագուշ պայմանագրի զարթոնքը, սակայն կարծում է, որ մեր ժողովուրդը հաստատ համոզված է, որ թույլ չի տասա։